Ողջույն, այսօր կապ եմ հաստատել Միացյալ Նահանգներ և զրուցելու եմ պատմաբան Միչիգան Դիլբորն համալսարանի հայագիտական հետազոտական կենտրոնի ղեկավար Արա Սանջանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սանջան, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ես ուրախ եմ, որ արիթ կա այսպես ձեր միջոցով խոսելու հանրության, շնորհակալություն։ Պարոն Սանջան, այսօր ձեզ հետ խոսելու ենք հայագիտությունից, ընդհանրապես պատմագիտությունից, պատմագիտության առջև ծառացած խնդիրներից, եւ այս թեման նորից արդիական է, քանի որ շատ ժամանակ տարբեր անհատներ, այդ թվում պաշտոնյաներ հղում են կատարում այս կամ այն զարգացումների, եւ այսպես կարծեք թե քաղաքական գործընթացները իրենցով հանգեցնում են պատմագիտական նոր մեկնաբանությունների, այս դեպքում ձեզ ինչ դեր ունեն ընդհանրապես, ինչ դեր ունի պատմագիտությունը, հայագիտությունը եւ այն ինչպես պետք է գործի քաղաքական գործընթացների ժամանակամիջոցում։ Հիմա պատմագիտությունը ամենը որ անընդհատ շարժուն է, այսինքն ոչ միայն նոր փաստական նյութ հայտնագործվի եւ ադիգա պատճառ գտանա նոր մեկնաբանություններով, այլ նաեւ աշխարհայացքային փոփոխություններ որ դեղի ունենան, անոնք եւս նույնիսկ եթե արգանյութը նույնն է, գրնան նոր դեսանգյուններ ավելցել կամ նոր մեկնաբանություններ բերել։ Հիմա մենք այսօր պիտի չի խոսենք կարծեմ այդ ամեն ինչի մասին, որ պատմության վրա գաստ է վերջին տասնամյակներուն համաշխարհային առումով, այլ ավելի հստակ կերպով, քանի որ հատկապես վարչապետն է, որ սկսած է հանդարտ պատմության խոսիլ եւ այդ քաղաքական բայկարի մաս կդառնագոր դարբեր հայտարարություններ իմ բանս այն է որ եթե մեկը պատմապան բիդելով անգախ այս քաղաքական բայկարեն ասենք այդ հարցերուն մեջ ինքը ինչ ունի սորվելիք ինչը ըստիս ընդունելի է ինչը ըստիս վիճելի է կամ հավելյալ քննարկումներու թուրփացող երևույթ է այսինքն միաստեղան պատասխան չկա գախված այն մեկ հարցը առանցին իր արժևորումը ունի Այս համատեքստում կուզեի հարցն պատմաբանը ինչպես պետք է կողմնորոշվի եւ ընդհանրապես նոր գաղափարախոսությունների կամ նոր կոնցեպտների շրջանառության համատեքստում իրական Հայաստան, պատմական Հայաստան, այսինքն այստեղ կարծեք թե գալիս է ազգ եւ ժողովրդի միջև այս տարբերությունը կամ գուցե այս տարբերակները, այսինքն այն ինչ դեր պետք է ունենա պատմագիտության մեջ Առաջին անգամը չի աշխարհի պատմության մեջ, որ քաղաքական կորձիչը գարցիկ կհայտնի պատմության մասին կամ պատմության օրինակներ կբերե իր դեսագետները առաջ մղելու համար։ Միջազգային գիտության մեջ առանցին ջուրմն է այսինքն ամբողջությամբ դե պատմությունը ինչպես գշահարգվի քաղաքական բայկարներու մեջ կամ ավելի լայն իմաստով քաղաքապարախոսական բայկարներու մեջ ոչ միայն ասենք միջկուսակցական բայկարի այն ինչ որ այսօր կգադարվի որ Հայաստանի մեջ շատ բնական է որովհետև ցաներ քաղաքական բարդութենե հետո բնականաբար հարցատրումներ առաջ կուքան եւ շատեր որ շատ կսիրեն հայմադել ներկա վիճակ 100 տարի առաջվան հետ 100 տարի առաջ եւս այսպիսի քաղաքապարներ առաջ եկած են եւ որոշ ժամանակ քննարկված են հետո ինչ որ նոր վիճակ մստեղծված է ավելի շատ երկրորդ համաշխարհային պատերազմեն հետո եւ մոտավորապես մի քանի դասնամյակ այդ հիմնական քաղաքական հարցերու շուրջ փանավեճը հայմադաբար ավելի սահմանափակ էր եթե մենք այսօր նայենք բարոն Փաշինյանի ասածները առանցին երևույթներ շատերը երբ առաջ ասած են դարբեր համատեքստերու մեջ եւ այլն հիմա բարձրապես նոր վերախմբավորում մնե բարձ օրինակ մի եթե ասեմ եթե նայենք պատմապան Լեոյի պատմագիտական ժառանգությունը 1920-ին առաջ եւ 1920-ին հետո կամ ցեղասպան առաջ եւ հետո այնպիսի հսկայական դարբերություն ունի որ դժբախտաբար մինչև անդրավին լավ էլ չէ ուսումնասիրված թե ինչպես եղավ այդ փոփոխությունը Լեոյի մոտ բայց ադիգա մեկ օրինակն է եթե մենք Շահանշահանուրի նահանջարանց երկի որոշ հատվածներ գարտանք այնպիսի ժխտողականություն մգա հայկական միջնատարի գուրքերուն ասենք որ հիմա բաստորեն կգարտանք ու գանցնենք այդ իմաստով այդ երևույթը զարմանալի չէ պայման չէ որ ամեն նոր խաղապար պիտի դիրական դառնա եւ այսպես մնա ինչ որ հարցը կսաստկացնե որ այն իմաստով որ վարչապետն է այս խաղապարներ առաջ մղողը իհարկե աբակային օրը ավելի հանգիստ պայմաններ կպատասխանոր ինչու համար այս հարցը այսչափ կարևոր դարձավ բայց նաև բնականաբար որ քաղաքական բայկար կա երկրի մեջ եւ սուր քաղաքական բայկար ամեն մեկ նախատասությունը քաղաքական բայկարի հավելյալ շարժարիտ մնե որ գտարնա բադմապանը այստեղ պետք է ինքը հերու գենա եւ փորձե նայել որ զները թերգամ թեմ ինչքանով կարելի է
բացադրել կամ ընդունել կամ եթե պետք է լա ժխտել նայած այսօրվա քիդական հետազոտության չափանիշներուն վրա որոնք իհարկե անգախ են Հայաստանի մեջ քաղաքական պայքար են Շատ լավ դուք համեմատություններից խոսեցիք պարոն Սանջան այս շատ հաճախ խաղում են կատարում նաև ոչ մենակ Հայաստանում 100 տարի կամ 200 տարի առաջ տեղի ունեցած իրադարձություններին սրանք որքանով են օգնում հասկանալու արդի զարգացումները եւ արդյոք շատ հաճախ նաև շահարկումների կամ չարաշահումների տեղիք չի տալիս Անուն պիտի չի դամ, բայց մի քանի ամիս առաջ որ Հայաստան էի, այդ անձերեն մեկը որ անընդհատ կխոսի նմանություններում մասին, իրեն հրավիրեցին նաև որ պայման չէ որ հրաբարագային ելույթ ունենա, այլ մի հատ նստի եւ հաշվարկ մգադարի որ ինչ են դարբերությունները։ Միշտ կարևոր է որ դարբերություններն ալ նկատի առնենք, որովհետեւ երբ որ նման Գիտեք ինչ, երբ որ նմանություն պիտի փնտրես, անպայմանորեն շատ բան կփորձես ուշադրության չառնել, որովհետեւ նմանություններով պատկերը շատ ավելի, չասեմ, գուր երևա։ Իսկ դարբերությունները հաջող շատ կարևոր են, որովհետեւ չասենք, որ պատմությունը ամեն ցով պիտի գրկնվի կամ անպայմանորեն նույն ցով պիտի գրկնվի։ Աս երևույթը իհարկե կա, բայց կգարձեմ, որ ամենակարևոր երևույթը, որ ամեն ինչին հիմքն է, այս նոր հրցին վարչապետի կողմի պետություն բարին դրված իմաստն է նախ ասեմ որ անցնաբես եւ երևի երթանքոն հետո կուքանք ասկին ու ժողովուրդին ես կգարձեմ որ նախ առաջինը կարևոր է որ մենք իբրև հայ ժողովուրդ Հայաստանի մեջ եւ սպիրկայերս որ հոգեբես կապված ենք Հայաստանին ուրախ պետք է լանք որ այսօր այս պատմության հանքրվանին մենք պետություն ունենք Այսինքն այսօր պետություն ունենալը ովևէ ազգի համար շատ կարևոր երևույթ է, որովհետև մենք գաբրիկո pedagogan միջազգային համագարքի մեջ, ու այդ pedagogan սկզբունքները հաջող քերիվեր են ուրիշ բան, ամենավատ օրինակը որ մենք տեսանք Արցախի ժողովրդի իրավունքներ, որտեղ ինչ որ մեկը ժամանակին քարտեսը գծած էր այս կերպով, ամբողջ աշխարհ տեսավ եւ լրեց, որ հայրամյակները չսելու համար հազարամյակների այնտեղ ապրող ժողովուրդը եգրեն դուրս ելավ, որովհետև եգրի մեջ մեծամասնությունը իրանք չեր ընդուներ։ Եվ ասիկա ցույց կտա, որ pedagoganություն ունենալը ինչքան կարևոր երևույթ է, կարողանալ պահպանելու համար։ Միակ իմ խնդիրս այն է, որ երբ որ խոսվի որ pedagoganության մասին, առաջին պետք է սահմանվի, որ ինչ է pedagoganությունը։ Եվ կարծեմ, որ բավարար չի սահմանվի։ Ասկա պատմակիդական հարց չէ, բայց պետությունը առանցին իր փոխանցությունը չունի, եթե արժեվ արձագաններ չլան։ Ես չեմ կարծեր, որ Հայաստանի ժողովուրդը ենթադրաբար ամեն տեսակ պետության համաձայն է։ Խորհրդային միությունն էլ պետություն է։ Խոսքը ինքնիշխան պետության մասին է։ Կամ անկախ պետության մասին։ Նա եթե նույնիսկ անկախ ինքնիշխան պետություն է, հյուսիսային Կորեան անկախ ինքնիշխան պետություն է, հարավային Կորեան եւս անկախ եւ ինքնիշխան պետություն է։ Չէ՞։ Դրանք ասել նույնիսկ հարավային Կորեան ավելի գախյալ է օդար աշխարհութեն է, քան հյուսիսային Կորեան։ Բայց վերջո ադիգա բավարար չէ։ Այստեղ երբ որ գխոսվի քաղաքացի իրավունքներում մասին, հիմա չեմ ուզել ծիծաղեցնել ՀԴՄ գդրոն բանջելը, չէ՞ որ շատ կարևոր երևույթ է, որբեսի բյուջեն գարավարելի լա ամեն մեկ գոբեգը ճիշտ տեղը բդարվի, բայց նաև ադոր գողքին կան քաղաքացի իրավունքները մասնագիծը լալու քաղաքական կյանքին վերահսկող թերը եւ այլն գարցեմ այդ երևույթը պետք է ավելի հստակ գծվի իմ երկրորդ մտահոգությունս պատմակիդականորեն այն է որ հագարակ որ ասենք վարչապետ ադոր շատ չանդրադառնալ բայց իր շրջապատի մեջ կտեսնեմ այսպեսի շարունակություն կդրվի գործեւը միստիկական հին թարերու պետություններու եւ նոր թարերու պետություններու միջեւ Ադոր համար ես կգարձեմ որ պետության մասին երբ որ պետք է խոս հայ իրականության մեջ այսօր պետք է մնալ հավատարի միջազգային գիտության սկզբունքներուն Եվ այդ իմաստով եթե ես պիտի ասեի որ մեր գրթական ծրագրի մեջ ուր պիտի մտնե պետությունը առաջին հերթին պիտի մտնի հասարակություն առարգայի մեջ երկրորդ բարակային պետք է մտնե ընդհանուր պատմության կամ աշխարհային պատմության առարգային մեջ Եվ ժամանակից հայկական pedagoganությունը իհարկե նոր շրջանի 20-րդ դարու կամ 10-րդ դարու վերջի հայկական pedagoganության մեջ ինչքան էլ հետաքրական լան անտիկ աշխարհի եւ միջնադարի հայկական պետությունները
ամիջական շարունակական գապ տեսնել այնտեղ pedagogan մարմիններու կոյացման մեջ շատ թեական է Եթե ինչ որ շարունակականություն մգա այսօր արևելյան Հայաստանի մեջ, ցարական Ռուսաստանի պետութեն են գսկսի։ Ինչպես ցարական ռուսական պետությունը սկսավ վերափոխվել Եվրոպայի մեջ, այսպես կոչված Վեստֆալյան սկզբունքներ են 17-րդ դարեն, ինչ ժառանգեց ցին ցարական Ռուսաստանի ժողովուրդները, ներառյալ հայերը 1917 թվականին եւ ինչպես անցավ այդ դարբեր հանգրվանները։ Գաչ հանրապետության ժամանակաշրջանը, հետո խորհրդային Հայաստանի ժամանակաշրջանը եւ խորհրդային Հայաստանին հետո եվրոպական մոդելները ներածելու փորձը, որ ավելի կամ բագաս չափով հիմքն է մեր համանդրական ամբողջ օրենքին եւ այլն։ Միշտ կփորձենք այդ եվրոպական չափանիշներն որ մտցնել։ Եթե մենք պիտի խոսենք հայկական pedagoganության մասին, գգարձեի որ մենք այնտեղ 20-րդ դարում գրնանք ընդգրկել թե ինչպես մենք կփորձենք միջտատարյան որոշակի ժառանգություն հարմարեցնել մեր այսօրվա pedagoganության սկզբունքներուն օրինակ նախարար բարի օգտագործումը ոստիգան բարի օգտագործումը ինչպես եկան եւ նոր իմաստ ստացան 20-րդ դարուն երբ որ ասենք նախաբին դարբեր բան կնշանակեին այդ իմաստով ես արդեն իսկ վերաբահություն ունեի երբ որ նոր գրթական ծրագրի մեջ ամբողջ դարիմը տրվեցավ pedagoganության մասին խոսիլը եւ ադիգա գարձեմ 10-րդ կամ 11-րդ դասարանի ծրագիրն է Եվ on այդ ասած եմ գազմոներուն հետ որ ճիշտ է որ շատ հետաքրական է ուսումնասիրել ուրարտական պետությունը, Արդաշեսյանները, Փակրատուրիները, Գիլիգյանները, բայց ասել որ այդ սպարում ենք ավելի լավ պիտի հասկանանք այսօրվա հայկական pedagoganությունը քիչ մայստեղ գաբը թույլ է քիդական տեսակետեն ըսկացական տեսակետեն շատ կարևոր է որովհետև այսօրվա պետությունը ինձ շարունակությունը համարե առնենք 1918 թվականի զինանշանը Չէ, pedagogan գերբը, ինչպես այդ շարունակականությունը ինքը գշեշտ է 1918 թվականին, բայց քիդական բաներում մեջ մենք պետք չէ ոտնագող խնենք հանուն քաղաքապարախոսական բաներու, եթե մեր նպատակը լավ գրթություն տալ է մեր երիտասարդներուն։ Այսինքն այդ երևույթը գարձեմ բամնե որ պետք է ավելի ուշադրություն ներվի, բայց ինչպես կսեմ, ես սկսա շեշտելով որ pedagoganությունը շատ կարևոր է այս անկրվանին։ Այսինքն սա քիդության չմեղանչելու եւ pedagoganությունը ամուր լավ գրթությամբ բահելու այդ երկու սկզբունքներու ակուցումն է, համագծումն է, որում մասին ես այս փորձեի գոր խոսիլ։ Պարոն Սանջան, այս համատեքստում շատ է նաև քննարկվում իրական Հայաստանի այդ կոնցեպտը եւ նաև հակադրության մեջ է դիտարկում պատմական Հայաստանի, նաև սա էլ բերում է Հայաստանի պատմություն, հայոց պատմություն խոսույթը, այնպես եք վերաբերում այս քննարկումներին, արդյոք ինչ որտեղ Հայաստանի պատմությունը չի կաշկանդում հայոց պատմության ուսումնասիրությանը, ինչպես եք տեսնում այս զարգացումները։ Առաջին օրեն որ այս խնդիրը մեջտեղ եկավ, ես գրեցի որ ես կողմնակից եմ հայոց պատմության անհրաժեշտություն չեմ տեսնել փոխելու, որովհետև հայոց պատմություն բառը 5-րդ դարեն սկսյալ իր երկու իմաստ ունեցած է, որովհետև քրապարի մեջ քե վերջածանցը երկու իմաստ ունի։ Մեկը հավաքականություն, հոգին, եւ մեկը ինչ-որ նաեւ վայր։ Այո, եւ ադիբաստով եթե մենք նայենք նույնիսկ Մալխասյանցի աշխարհապար թարգմանության մեջ առաջին թե երկրորդ զանոթակրությունը եթե մեկը գարտա պատմություն հայոց մեծածը հայ մեծերու պատմությունն է թե մեծ հայքի պատմությունն է երկար բարակ դեր դրամատրած է Մալխասյանցը փորձելու համար մեկնաբանել հիմա շատերը ասին որ պետք է անպայման օրինակ փոփոխությունը ըլլա որբեսի մարտիկը սկավ ինչ որ բան փոխված է Շատերը ասին որ ադիգա գստაზე որ Հայաստանի պատմության բարակային եթե խոսենք փոքրամասներու մասին եւս պետք է խոսենք այո բան մնե որ մեր հայոց պատմության տեսակետները չունեին բայց ըստիս պետք չի գար ծրագիրը փոխելու մեջ այսինքն խորակիրը փոխել նաեւ խոսելու համար Հայաստանի մեջ ապրող եւ ժամանակին Հայաստանի մեջ ապրած փոքրամասնություններուն մասին երբ որ այս 9-րդ դասակիրքի ծրանի հարցը մեջտեղ ելավ ես ամառ այս մասին դերյակ էի հետո արդեն հեղինակային խումբեն երկու անց հրաբարագային ելույթ ունեցա եւ ճիշտ նույն բանը ինչ որ ես տեսած էի թե իրենք բոլորը գոմնագից եղած են հայոց պատմություն բարի օգտագործմանը բայց քանի որ օրենքը եղած է որ պետք է գրվի Հայաստանի պատմություն իրենք որոշած են երթալ զիջման որովհետև նաեւ միաժամանակ ովևէ ցեվով ծրագրի չափորոշիչները չեն փոխված այսինքն այս ծրագրի չափորոշիչները 2020-ին քննարկվեցան եւ հետո հաստատվեցան գազեմ 2021-ին այդ ժամանակ այս բանավեճը չկար այդ իմաստով ես համաձայն եմ որ հեղինակները կացած էին ազգիչման որովհետև ավելի կարևոր փոփոխություններ կան դասավանդման
մեթոդապանության մեջ, որ գարձեմ որ անոնք ավելի կարևոր են, քան թե խորակրի հարցը։ Անցնաբես կուզեմ որ օրը ետ վերադարձ պատմության, բայց այդքան հարցերուն կարևորակույնը չէ ինձի համար այդ երևույթը։ Նկատի ունեմ պատմական Հայաստան կամ Հայաստանի պատմություն եզրույթը ինքը արդյոք չի կաշկանդելու պատմաբանին իր գործունեության մեջ։ Երկու ցևով գրնագաշկանթել, մեկը որ ասեմ որ որ Հայաստանի սահմտուս աբրաձե հայոց պատմության մաս չէ, բայց սա շատ վիճելի խնդիր է, այսինքն եթե դու Հնդկաստանի մեջ նստած 18-րդ դարուն Հայաստանի անկախ պետություն գերազեիր եւ գքրեիր Հայաստանի գոյություն ունեցած պետության սահմանադրությունը, դու Հայաստանի պատմության մաս ես թե ոչ։ Չէ, ժեջ կորձած տաշնակցական եւ հնչակյան ղեկավարները Հայաստանի պատմության մաս են թե ոչ։ Շարլ Ազնավուրի Քրկիրյանը եթե Հայաստանի պատմության մաս չէին, ինչու այդպիսի մեծ բարեսիրական ներդրումներ ըրին Հայաստանի մեջ։ Այդ իմաստով գարձեմ այդ խնդիրը կա։ Երկրորդ վտանգավորը այն է որ քանի որ մենք դեռ թույլ վիճակի մեջ ենք ռազմանկետի եւ զիջումներ անդադ կնենք, նույնիսկ քաղաքապարախոսական թրացի երկիրներուն չկան այնտեղ որ ասեն որ այսօր ախտամարի գզին Հայաստանի մեջ չէ, այսօր կանցասարի վանք Հայաստանի մեջ չէ, ինչու ծեր տասակիներու մեջ այդ մասին գկրեկոր։ Գարձեմ այդպիսի մտահոգություն առայժմ չի գա, բայց օրինակ հայոց պատմությունը ցկելը շատ ավելի արածքագարություն, flexibility ցույց կուդար եւ ավելի լավ գլար որ այդ երգիմաստությունը մնալ, որովհետև ամեն ինչը գաղաբարներու մեջ մտցնելը քիչ մը դժվար է մեր ընկերային գիտություններու, սոցիալական գիտություններու մեջ, որովհետև ամեն ինչ չէ որ մենք այնքան լավ գիտենք, որ ամեն ինչ կնանք գաղաբարի մեջ մտցնել։ Ի վերջո մեզ համար որ երկար ժամանակ պետականություն չենք ունեցել։ Այդ երևույթը արդեն քիչ ասի է որ այնպես չնենք որ եթե մենք pedagogiություն չենք ունեցած ուրեմն մեր միակ մտահոգությունը pedagogiությունը վերականգնելն է եղած ոչ մեր ժողովուրդը իհարկե ունեցած իր մտավոր լայն հետաքրքրությունները որոնց մեկ մասը քրիստոնեական օրինակի համար որոնք անպայմանորեն գախված չեն pedagogiություն ունենալու հարցին հետ եւ մեր մշակույթը կարելի չէ բացեցնել միայն pedagogiության ցկտման Հագարակ որ քիչ աջսի որ այս հանգրվանին պետություն ունենալը մեծ բարիք մնե որ պետք է աչքի լույսի պես պահպանել մինչև վերջ բայց ասեմ որ նաև այս նույն խնդիրը վարչապետի այս նոր դեսպան առաջ արդեն իսկ գար վերջին հայոց պատմության տասակիրքերուն եւ ութադորյագին որոնք քրվեցան անկախութենեն բեր այնտեղ եւս կարծեմ pedagogiություն բարը այնպես օգտագործված է որ ծեվի սահմանումը գործընծուցած էր եւ շատ կփնտրեմ այդ խնդիրը որ իրենք միշտ այսպես էր փանացված ճիշտ է որ որոշ ադերներ մենք pedagogiության լրիվ չենք ունեցած բայց որոշ դարեր ունեցել ենք այդ որոշ դարերուն եւ pedagogiության սահմանը ուր է եթե pedagogiության մեջ փրկացեւ իշխանությունն է ընտանիքն ալ pedagogiության որոշ դարեր ունի մեջը հորդ պիտի լսես այսինքն հոնալգա որ այդ մինիմումը երբեք չբացադրվեցավ կամ կոնե ես չհանդիպեցա պատմության ինստիտուտի կողմէ Առաջ կասված այստեղ իր հանկուցյալ Արամ Սիմոնյանն նախկին ռեկտորը pedagogan համալսարանի նույնպես աստեսագետին գոմնագից էր բայց իրենց կողմեն չտեսա այդ երևույթը որ երբ կսկսենք հավաքականություն պետություն գոչել եւ մինչեւ ուր պետություն չէ պետություն ըլլալ է առաջ եւ հետո եթե ինքը լրիվ քեր իշխանություն չունի ինչպես խորհրդային Հայաստանը ինչպես արշակույներու Հայաստանը ինչպես Փակրադյանը եւ Գիրիգյանները որոնք որոշ տարիներ հարկ կվճարեին Ցածի գայսրություններու պետություններու անոնքալ պետություն էին թե պետություն չէ շատ նուրբ հարց է ասիգա եթե մենք պիտի ուղղակի գդրական բանի վերածենք բայց ուրիշ հարց է որ նայ մենք ինչպես ընկալած ենք մեր իշխանությունները ամենատասական օրինակը որ մենք վրացական իշխանությունը 12-13-րդ դարերուն այնպես կերգացավ բրավ օդար իշխանություն չէր Գշեշտենք որ այնտեղ բազմաթիվ հայ իշխաններ կային, որոնք բասալական ենթակացության մեջ էին, Վրաստանի մեջ նստած թակուհին կամ թակավորին, բայց կարծես այդ ժամանակ մենք ազատ էինք։ Սա ընկալման խնդիր է։ Խորհրդային իշխանությունը ասկային պետություններ թե ոչ, գիտե որ Հայաստանի բնակչությունը վեճի մեջ է այստեղ։ Ադորամար կգարձեմ որ մանավանդ նոր գրթական համակարգում աշակերտին ցկել որ ինքը մտածե
Փանավիճի եւ այլն այսպիսի հարցերու բարակային հայոց պատմությունը ավելի ազատությունը գուդար այս երևույթներուն եւ դերևս ավելի լավ կհասկանանք որ մենք ինչպես կընկալենք որ մեր պատմությունը կամ ինչպես դարբեր հանգրվաններու ընկալած ենք սանեգա Այս համատեքստում նաև շատ է խոսում հայոց եկեղեցի եւ պետության փոխհարաբերությունների մասին անընդհատ էլի հղում են կատարում հին դարեր, միջին դարեր, դրանք նաև օգտագործելով այս կամ այն քաղաքական գործընթացների համար սա նորից նոր երևույթ չէ պարոն Սանջան եւ ընդհանրապես ինչ կարող է քաղել անցյալի դասերից Ես այսօր խոր մասնակից չեմ եւ ամառվնե վիրագի որ այս հարցը սկսավ շրջարդյուն դժվար ազատ ժամանակ չեմ ունեցած իդ վերադառնալու երևի Օրմանյանին միակ աղբյուրն է որ այնքան հարուստ է որում մեջ են կարելի է քաղել բայց ընդհանուր դպավորություն է չեմ բնթեր այսօր վրա կարծեմ այս բայկարները եղած են երբ որ Հայաստանի վրա իշխած է ասենք հայ բայց փոքր դարածքի վրա թույլ Գարաբարոտ հայմադապար թույլ Գարաբարոտ Այս շատ ավելի հեշտ եղած է հայ եղեցող բեդերուն եւ դերևս քրմաբետներն նույն վիճակի մեջ էին քրիստոնեության առաջ բայց այդ ժամանակեն քրավոր աղբյուրներ չունենք ներքին կյանքը բարձապանող որ ավելի հեշտ էր ընտիմանալ երբ որ իշխանավորը կամ թագավորը հայ էր քան թե իշխանավորը մեծ գայսրություն մներ Ադիգա գրնակներ որոշակի շարունակություն կա, բայց սկզբունքները, որոնց շուրջ պիտի լուծվի այսօրվա վեճը, չէ՞, նոր հարաբերությունները, բոլորովին նոր սկզբունքներով հետ կապված են, աշխարհի հետ կապված են, եւ օրինակի համար Գիլիգիո թագավորության բայկարները իրենց կաթողիկոսներուն թեմ, ինչքան մոդիգանալու արևմտյան Եվրոպային, 4-րդ դարու 5-րդ դարու պատմությունները Դիրանի եւ Հուսիգի, Արշակի ու Բաբի ու Ներսեսի եւ այլն գարելի չէ ուղղակի փերել այսօրվա իրականություն քանի որ մենք գաբրիկ բոլորին դարբեր աշխարհ քաղաքական աշխարհի մեջ այսօր Հայաստանի մեջ մարդիկա որոնք հբարդորեն գսեն որ իրենք աթեիստ են եւ գսեն իրենց համար ոչ մեկ կարևորություն եղեցին միան թող իր դուրքերը վճարե ես իրենց ցիդելով գտնամ ասել ինչքան փախտավոր են այդ մարդիկ քանի որ մենք արդասահմանի մեջ նույնիսկ եթե անհավատ լանք մեր ասկար իքլավությունը բահելու համար ամենաամուր եւ շարունակություն ունեցող գարույցը իր բոլոր թերություններով եկեղեցին է եւ մեզի համար եկեղեցին կարեւոր է մեզի համար կարեւոր է որ այդ եկեղեցի հոգեվոր հովիվը լավ փարոյականի դեր անցլա որբեսի մարդիկ այդ անցին պատճառով չխոշին եկեղեցի երթալեն որովհետեւ եթե Հայաստանի մեջ տուն գրնաս ամբողջ կյանքը եկեղեցի չերթալ Մերսա արևիկ եկիրոջ մեջ առնվազն 3 անգամ պիտի երթաս մգրդության թուղթ ստանալու, բսակի թուղթ ստանալու եւ թաղման թուղթ ստանալու, ասի ամբողջ հետ Օսմանյան դարածքի մեջն է ներառյալ Իսրայել։ Իսկ արևմուտքի բարակային եթե հայ գուզես տեսնել, միակ դեղ որ հայեր հավաքված պիտի տեսնես, դեղի հայկական եկեղեցին է։ Ասի այդ երևույթը կա։ Հիմա դարիներ պիտի ուզե վստահեմ, որ նոր հարաբերություններ հստակ կլա աշխարհի իշխանության եւ գրոնական իշխանության միջև եւ այսօրվա հարցը միայն գաթողիկոսին եւ վարչապետին դարբեր արևմտյան կամ ռուսական աշխարհայացներ ունենալու խնդիր որ վերջին հարցը այդտեղ կհասնի գոր չէ անգե անտին բազմաթիվ այլ հարցեր կան եւ դուրքերու եւ այդ երևույթը որ քահանաները պետք է աշխատավարձ ստանան կամ ոչ եւ այլ այս ժամանակին Գիտեք այո, բայց այստեղ նաև երկու տեսակ խնդիր կա։ Մենք պատմականեն հերուկացիկ եւ ուզամ յետ կվերադառնանք Այս հարցերը միայն Հայաստանի հարցերը չեն։ Այսինքն գնալալ որ վարչապետը կամ որվա իշխանությունները կող մնան ինչ որ համացայնությամբ, բայց ինչ որ իրենք կհամացայնին էջմիածնի հետ Հայաստանի դարածքին վրա, պետք է իմանան որ նաև նույնը պետք է ամենուրեք, որովհետև մենք չենք գնալ երկու տեսակ հայկական եկեղեցի ունենալ Եվ հուսամ Հայաստանի մեջ մեկուն միտքեն չանցնի որ ասե որ գիտեք մենք հաս անգախ պետություն ենք, մենք մեր եկեղեցին ունենք, դուք ուզացեք ուզածդիտ ըրեք Գարձեմ այդպիսի շրայլություն ովևէ մեկը ինքնին դարու իրավունք չունի որովհետև վերջի վերջո այս ասկային շարունակությունը շատ ավելի երկար է քան թե նույնիսկ պետության քոյությունը
Ինչքան կարևոր է պետությունը այսօր եւ առավել եւս իշխող գուսակցությամբ իշխանության գլուխ գտնվելու ժամանակը շատ զսկուշ պետք է լալ այս եկեղեցական ռեֆորմ եւ այլն բայրում մասին խոսելու պետք է ցերնարգել բայց դա շատ լայն գործընթաց է բազմաթիվ հարթակներով վրա ուր դեղեր կա որ պետությունը քոյություն ունի այդ բանավեճին մեջ կամ քննարկումների մեջ ուր դեղեր կա որ պետությունը ընդհանրապես քոյություն չունի այդ բանավեճի մեջ գուսակրոնտյա մեջ պետությունը քոյություն չունի Գուսակրոնտի եկեղեցի ներսվորչվելիք հարց է։ Ես կողմնակից եմ որ վերացվի, բայց պետք է հասկացվի որ այդ հարցերը եկեղեցի 1001 այլ խնդիր գաղված է գուսակրոնտությունը վերանալու մեջ։ Միայն այն չէ որ վարդապետը կհանան իր սիրած գնոջ հետ գնասերային հարաբերություն ունել կամ ոչ։ Բազմաթիվ այլ խնդիրներ կան, եթե անգամ այդ գուսակրոնտությունը թույլ տա այնով որ գուսակրոնը չէ գուսակրություն չկա եւ ամեն մարդ կրնա բարձրանալ, այն մարդ կրնա եպիսկոպոս կամ լալ կամ կաթողիկոս դառնալ։ Բայց բադմություն այստեղ մեծ բան գարձեմ չունի ըսելիք, ինչքան ավելի այսօրվա իրականության խնդիրները։ Պարոն Սանջյան, պատմությունը ունի ասելիք, թե ինչպես օրինակի համար ժամանակակից մանավանդ տենդենսներում եկեղեցին եւ պետությունը գործում են այսքան նույն պայմաններում, ինչպես պետք է կառուցեն իրենց հարաբերությունները, որովհետեւ ինչպես ես հասկացա, սրանք նաեւ հարաբերություն պարզելու հարցեր են եւ ճիշտ եմ հասկանում, որ այս հակասությունները ինչ որտեղ նաեւ բնական են, այսինքն կամ անխուսափելի էին, որ պետք է լինեին, թե սրանք սուտ քաղաքական գործընթացների դիրույթում են։ Հիմա ամեն քաղաքական գործընթաց է որ առաջ կհանի այս հարցերը։ Մարտին Լութերը չէր հաղթեր, եթե իրեն բազմաթիվ աշխարհիկ իշխաններ չպաշտպանեին։ Այսին այդալ ընդունենք։ Իր մե առաջ շատեր եղած էին, բայց պաշտպանություն չէին կդած։ Ժամանակները փոխված էին։ Այստեղ երկու խնդիր կա։ Մեկը որ գա պետություն եկեղեցի հարաբերություններու խնդիր, որը ստեղծվեցավ նոր ցևով 1991 թվականին։ Իհարկե խորհրդային միության ժամանակ ալ գար, բայց խորհրդային միությունը ինք իր կանոնները բարդացրած էր բրյուժով եկեղեցին։ Իսկ երկրորդը եկեղեցական ռեֆորմի խնդիրը շատ ավելի հին է, քան թե pedagogan ժամանակից pedagoganությունը։ Անցյալ օրը գարտայի որ ես 1945 թվականի ասկերեկցական ժողովին կացած բادرակներու մասին քրություններ Ամերիկայի մամուլի մեջ։ Հավատացեք այնտեղ մարդիկ գսեն որ երկրորդ երթակ կոր ժողովի եւ առաջին անգամն է որ խորհրդային իշխանության բայդո մեծ թիվով 100 եւ ավելի բادرակներ կացին Սպիրկեն Հայաստան այնտեղ նույնիսկ մեգաճաս վերջ տվեք այս կուսակրոնության խնդրի ժամանակավրեպ այսինքն խնդիրներ կա որ շատ ավելի հին են եւ շատ ավելի լայն բարոնակ ունին իշխանության մեջ մտնելը նաև պրոբլեմատիկ է այն իմաստով որ ընդդիմությունը անմիջապես ստատուս քոյի պաշտպան դարձավ եւ ադիգա բաճար գլագոր որ ինքը եկեղեցականները ցերևս դժվարություն ունենան իրենք գտնելու այն քայլերու հաջորդականությունը որով պետք է կոնե այս հարցերուն մեկ մասը լուծում գտնեն առավել եւս այս հարցերը շատ թանթախ քննարկման Գարիկ ունին, այնպես չգարձենք, որ 3 օր ժողովնելով մենք պիտի գտնանք այս հարցերուն լուծումը գտնել։ Շատ դարբեր հարց է եւ ոստեղ պատմապաներուն թերը հայմադապար քիչ պետք է լա, որովհետեւ նոր ժամանակներու պատմություն, բայց կան բազմաթիվ այլ երկիրներու փորձեր, ուր ասկային եկեղեցիներ կան։ Ես շատ ներկան նկատի ունեի, այո։ Համեմատությունները այլ օրինակներ են։ Ասկային եկեղեցիներ կան սկանդինավյան երկիրներու մեջ։ Ասկային եկեղեցի가 Սկովդիո մեջ մասամբ ասկային եկեղեցի անգլիկան եկեղեցին հունական եկեղեցին իր այսպես ֆեդերալ գառույցով Հունաստանի մեջ ասկային եկեղեցի է թեև այսին ադոնց փորձերը դարբեր են իրար մե եւ դժվար է բանել այդպեսով Մուսոլինի համացայնությունը Բաբուտյան հետ բնավ օրինակ չի գնացարայել նույն ցևով Էջմիածի գաթողիկոսության եւ բանի հետո չմոռնանք որ Էջմիածի գաթողիկոսից մենք այլ նվիրաբեդական աթոռներ ունենք որ ամբողջ եկեղեցին մասն են խնդիրը միայն եկեղեցի հետ լուծելու խնդիր չէ խնդիրը ամբողջ հայկական գառույցի այդ սպիրկի մեջ եղող 3 աթոռները իրենք խնդիրներ ունեն Էջմիածին հետ անգախ Հայաստանի պետության եղած խնդիրը գանունատուր այդ հարցերուն ալբադասխան պետք է դա այնպես չէ որ հարցը շատ բարձ է միայն այն սորվա այն իմաստով որ հետաքրքրե Հայաստանի մեջ քաղաքական երկու ճամբարները իշխանության հանդեպ բարեկամական կամ հանդուրժող գեցված ունեցող զանգվածը եւ իշխանության հագատրված զանգված
Պարոն Սանջան, վերադառնանք պատմագիտությանը, մանավանդ որ Իմ նախասիրած թեմայից, այո, մանավանդ որ այս զարգացումներում էլ հետաքրքիր կարծում եմ իրողություններ կան քննարկելու։ Տեսեք, մենք խոսում ենք նաև իրական Հայաստանից նաև հետպատերազմական իրավիճակում քննարկում ենք այլ կոնցեպտների հարցը, ինչը բնական է, բայց նաև զուգահեռ իրականությունը, որ օրինակի համար նույն ադրբեջանական կողմը եւ կողմը առաջ է քաշում այնպիսի եզրույթներ, ինչպիսիք են Արևմտյան Ադրբեջանը կամ ընդհանրապես շահարկումներ են ընթանում տեղանունների մասով, ընդհանրապես այս պատմագիտությունը կամ հայագիտությունը սրանց ինչպես է ձեզ պետք է պատասխանի կամ ինչպես գործի արձագանքի եւ սրանք ընդհանրապես որքանով են վտանգավոր երևույթներ։ Նոր է նախ քաղաքական գոմե մոդենամ Հիմա շատ իդեալական է Հայաստանի ղարաբաղության առաջ կացած թեզը, որ պետք է խաղաղություն լա, ինչ որտեղ այլևս քիծը պետք է քաշվի նախկին բոլոր պայքարներուն, մարդիկ պետք է հաշտվեն իրենց այսօրվա սահմաններուն եւ ստեղծեն նոր հարավային Կովկաս կամ Անդրկովկաս։ Այսինքն վերագանքնել այն մոդելը, որը ստեղծվեցավ Արևմտյան Եվրոպայի մեջ 1945 թվականին հետո։ Հիմա ասկա գրնա ըլլալ կամ չըլլալ։ Բայց այս առայժմ նաեւ եւ ես կգործեմ, որ չեմ ուզեր մեղացել Ղարաբաղությունը, որ անկիդագից է, պետք է նաև իմանալ, որ Ադրբեջանի մեջ հաղթանակեն հետո խանդավառված ասկայնական քաղաքապարախոսություն մգա, որ ծավալաբաշտական է։ Անգեց խոսիկ ինչպես որ ծավալաբաշտական էինք մենք առաջին պատերազմեն հետո Արցախի։ Ինչքան քիրքեր քրվեցան, որ չէ, Արցախ առաջին քայլն է, սա է եւ այլն, ինչքան քարտեզներ մենք կգծեինք մինչեւ 2020 թվականը Ադրբեջանը փաշնելով Լազիստանի, Լեզգիստանի, Շիրվանի, Սանա եւ այլն։ Այդ իմաստով ասել, որ ադրբեջանցիները եթե արիտ ունենան, պիտի չծավալին դեպի արևմուտք, չէ, մենք այդպիսի ռիսկի չենք կնարդիմել եւ երկրի պաշտպանությունը ամուր պետք է լա։ Adică հստակացնենք։ Հիմա երկրորդ խնդիրը ուր գմտնե պատմապանները այստեղ։ Ես պիտի խոսիմ այն մտահոգությամբ, որ ես եւ իմ նմաններս ենք, այսինքն երկրեն դուրս գաբրինք եւ քրենք հիմնական օդար լեզուներով, անգլերեն, ֆրանսերեն եւ այլն եւ մենք չենք կրնա նույն ցևով հագաթարցել, չէ, ինչպես Հայաստանի մեջ, ասելով որ Ադրբեջանը սդախոս է, սուդ է, այս տեսակետը գեղձ է, նայե, պետք է շատ ավելի լուրջ ցևով մոդենալ խնդիրներուն։ Նախ ասեմ որ նախքան Արևմտյան Ադրբեջան եզրույթը ես չեմ գիտեր երբ ստեղծված է, առաջին անգամ ես այսօր հանդիպած եմ, հիմա գիշեմ որ Լոնդոն այսօրերս մեգու ժամանակ ասունարես հետո կամ 96-ին կամ 2000-ին որ աթվականներուն եղած եմ Լոնդոն, ուր ինչ որ քիդաժողովի ժամանակ հրադակչադուներ գային եւ Ադրբեջանի հրադակչադումը եւս կար այնտեղ դրած էր իր վաճառքի քիլեր այնտեղ առաջին անգամ ռուսերենով դեսա Западный Ադրբեջան խորակիրը քիրքիմը վրա բայց չմոռնանք որ 1920 թվականին 19 թվականին երբ որ ադրբեջանցիները պատվիրակություն գրգեցին Փարիզ խաղաղության խորհրդաժողովին իրենց ներկայացած Հայաստանի մեջ այս ամբողջ տարածքները իրենք կբահանջեին գոր այսինքն այս իրենց բահանջադիրությունը տարածքային ավելի հին է քան Ադրբեջան փարը այն Վրաստանի մի հատվածը նույնիսկ չէ նույնիսկ Թուրքիային հատվածեր կբահանջեին Գարսի շրջանը եւ այլն հիմա չեն այո այսինքն ադիգա մեկ կոմբիդի տնենք երկրորդը ուրեմն գարցեմ որ լավակույնը ոյը մեր քիտնականներուն համար ավելի շատ ադրբեջանական ասկայնականության բադմակրությունը գրելն է անոր նորույթները դրել առաջանելն է որ ինչպես ասկագերդման հետ նաև ինչպես ցանկացած ասկ սխալ գերբով իր բատուն ներկայացրու իրավունք գծկե այդ նշանավոր Էրնեստ Ռենանի խոսքը որ ամեն ասկ իրավունք ունի իր բատությունը սխալ իմանալու 1982-ին ասված այդ նշանավոր ջարին մեջ ադիգա շատ կարևոր է գալով դեղանուններու հարցին հոսկուզեմ քնահատել անսամբալ իրեն շնորհավորեցի Սամվել Մելիքսետյանի մեկ շատ լավ հոդվածը Սևան այո ես կարտացի իսկապես լավ անվանումներում մասին այո որովհետև սա այն մեթոդն է որ ես անգե առաջ ուրիշներու առաջարկած էի այսինքն մենք այսօր չենք կրնար շղթել որ այսօրվա Հայաստանի դարածքի մեջ ժամանակ եղած էր այսպես կոչենք նախադրբեջանցիներ այսինքն թրքախոս մահմեդական դարեր որոնց ժարանքները գամած արգամած եւ վերջին անգամ 1990 թվականին եւ այլն կացին
այսօրվա Ադրբեջանի դարածք եւ այնտեղ գոչվին հաջող դեպի երազներ, չէ, Երևանի ազերիներ։ Ադիգագա մենք նաև չենք գնար շղթել, որ բազմաթիվ քաղաքներու անուններ երկար ժամանակ թկան եղած են, նույնիսկ խորհրդային դարիներում։ Գամարլուն, համամլուն դասնամյակներով այդպես կոչված են խորհրդային իշխանության ժամանակ, ավելի հետո է որ փոխված են անունները Արդաշադի, կամ չգիտեմ Սպիդագի եւ այլն եւ այլն։ Ուրեմն ադիմաստով մեր հայագիտության գործը այն է, որ մենք մեր դարածքի դեղանուններու ամբողջ այդ եղափոխության էվոլյուցիայի պատմությունը պետք է քրենք։ Եվ մենք ադորամար եկարծեմ որ հիմք ունենք, ես չեմ, երբ որ ես ուսանող էի արդեն գրեթե 35-40 տարի առաջ Երևանի Պետական համալսարանը եւ հրաժարակեց 5 հատորով դեղանուններու փարանմը, որ իր առանցին լաբորատորիան ուներ, իր ամբողջ քարտարան ուներ եւ այլն եւ այլն։ Եվ այդ տասախոսներեն քոնե երկուքի ինձի տասախոս եղան, երբ որ ես 80-ականներու երկրորդ կեսին ուսանող էի։ Ես չեմ գիր այդ քարտարանը ուր մնացած է։ Եթե բահբանված է այսօր, շատ բան գործվեցավ Հայաստանի մեջ այդ ծանր փոխանցման դերում հուսամ այս քարտարանը չգործվեցավ։ Բայց այդ օրինակ մենք նայենք թե դրվյալ դարածքի վրա ինչ դեղանուններ գիտենք 5-րդ դարուն կամ ասենք թե 10-րդ դարուն, երբ կտեսնենք որ թրքան դարը կսկսի քալ։ Իհարկե այստեղ նաև մենք մահմեդական աղբյուրները պիտի կործածենք։ Պետք է նաև ստուգենք որ որովհետև գրնա մահմեդական աղբյուրի մեջ ըլլալ հայկական աղբյուրի մեջ ուրիշ անուն ըլլալ, այդ ամբողջը պետք է նայվի եւ ադիմաստով ցույց տալ որ այդ անուններով փոփոխությունը ժամանակի ընթացքին երևույթ է, բայց նաև պիտի ընդունենք որ այդ անունները հայականով փոխելը 20-րդ դարի հայաստանականության մաս կգազմեն։ Եվ օրինակի համար ինչպես կընդրվեին խորհրդային իշխանության դարերում հատկապես այդ անունները փոխելու գործընթացը, որ բավականին երկար էր։ Գարեն դեպի շերում մեջ իր մասին հավաքված, գա որ ինչպես քյուրմը դերի քյուրաբեդը ուրեմն շրջկոմի քարտուղարը գորոշեն քյուրին անունը փոխել եւ ամբողջ քյուրացիներուն գսորբեցնեն որ ինչ պիտի ուզեն ու գարե Դեվիդյանին գետա քյուրացիներ ամեն մեկը անկիր արած կամ արևելացա կոց սորվածի պես կսկսին դալ էլ գայդը գսե որ ծիծաղելով գսե կարի որ քյուրացի լավ սովորեցրել եք ինչ են ասելու ծերուսածը թողնի այդպեսով այսինքն եւ ասկա գադագի բաժինն է բայց այդ ամբողջ փիլիսոփայությունը այդ անունները ինչի փոխվեցան ադիգա նաեւ մեր ասկային ինքնության զարգացման անոր դրսևորման մեկ հավելումն է եւ վերջի վերջո եթե հայերն ու ադրբեջանցիները պիտի հասկանան որ ամեն մեկ քյուր ուր ժամանակին հայը ապրած է ուր ժամանակ ադրբեջան ապրած է այսօր ամբողջությամբ չի գնար Հայաստան Ադրբեջան լալ բացի եթե ամբողջ մյուս ասկը պիտի ամբողջությամբ բնաչնչես որ այնքան մեծ դարածքի վրա միասին ապրած ենք չէ եւ այդ ամբողջ երևույթները պետք է ուշ կամ գանուղ ընդունենք եւ այնպես չէ որ շղթելով այնինչ որ Ադրբեջանի մեջ գլագոր բնաչնչումը հայկական մշակույթի միան կվնասե որ այս ամբողջ գործընթացին բայց կոնե մեր քիտնականները եթե մեր ժողովուրդը ցաներ գսկա մեր քիտնականները քիդական իրենց գործերում մեջը պիտի կարողանան այդ քիդականությունը պահպանել եւ ստայնեմ այնպիսի ցեվով ներկայացնել այս տեսակետը որ բարձր լավ որ Ադրբեջանի խոսույթին մեծ մասը խաղապարական է ավելի քան ասենք թե եւ ոչ այնպես բարձունակ ինչպիսին այսօր Հայդար Ալիևը գավի շրջաբադը գուզեն ցույց տալ ասկա մեծ աշխատանք կբահանջի հայակետներեն լա Հայաստանի մեջ կամ լա Թուրսը աղվաններով կամ հայերով սպաղող եւ սպիրկահայ եւ ոչ հայ մասնակիցներեն բայց աշխատանք մնե որ երկու իմաստով նախ կարևոր ավելավի բանալու համար հայասկի եւ հայ ժողովրդի եւ Հայաստանի պատմությունը եւ երկրորդ նաեւ զենք ըլլալու համար այդ ամբողջ ցավալաբաշտական նկարտումներում մեջ որ Ալիևի շրջաբադի մեջ այսօր կան այսինքն փաստերի ցուցադրմամբ այդ մեծ աշխատանք կատարելով կարելի է ընդհանրապես լուծել այս խնդիրը ձեզ Պոնսանջան Չէ, լուծելու խնդիր չէ։ Կամակապես միջազգային շրջանակներում մեջ դեռ ես օրինակ մտամ Սիրելի Գյորգի ցեղասպանության բարակային։ Չէ՞։ Եթե մենք այնպես ենք, որ մենք ցեղասպանության մեր դեսագետը կպաշտպանենք, որովհետև հայ ենք եւ այս պետք է ասեինք, այդ թուրքն շատ հանգիստ կսե որ ես ալ գժղտեմ, որովհետև իբրև թուրք պետք է ժղտեմ, չէ՞։ Ինչու մենք գրցանք ի վերջո, արքոնե Ամերիկայի մեջ
Քրեթե մեծամասամբ քիդական ժուրնալները հրաշքավորները թատրած են այլևս ցեղասպանությունը ժխտող նյութ դբել են, որովհետեւ դայրներու ընթացքին կարողացանք ցույց տալ ցեղասպանություն ընդունող մասնակիցները եւ հայ եւ ոչ հայ չտերակնադենք ոչ հայերուն թերը այդ հարցերու մեջ կարողացանք ստեղծել այնպիսի քիդություն, որ այս հարցի մեջ ամիջապես չարանչվող մարդը երբ որ դեսավ ու գարտած հարցը իբրև ցեղասպանություն ներկայացնող կողմին քրածները կդավ ավելի համոզիչ Չէ նույն ցևով մենք միայն գրնանք բարձր քիդական մագարտակով կորց արդատրելով կարողանալ շահիլ այս քիդական մարդը այլապես հայոյելով մեղադրելով եւ այլն կարելի Հայաստանի մեջ ժողովրդականություն շահիս բայց ադիգա միջազգային կետնի վրա ովևէ օգուտ չի դար իսկ Քաղաքական կորձիչներուն համար այս հարցերը շատ քիչ նշանակություն ունեն։ Մենք երբեմն կերակնահատենք որ բադմապանին թերը քաղաքական որոշումներու մեջ։ Ադիգա նաև բամնե որ այնալ սկուշ պետք է լանք եւ ավելորդ հույսեր չդանք ժողովրդին եւ ավելի նաև հարվածի դակ չտնենք բադմապանները իրենց մե անգալով բաներ, որոնք իրենք չեն գնար իրականացնել եւ հետո մեր աչքին իրենք երևին թույլ ու դգար Ոչ, պետք է գիտնալ, որ ինչ կարելի է ասել քիդականորեն, անգեղծորեն ասել եւ ադիգա առաջ դանել եւ ամենեն կարեւորը Հայաստանի մեջ հատկապես առաջին հերթին ստեղծել բարձր մասնակիտական գրթություն ունեցող մասնակիցներ, որոնք շատ հանգիստ կերպով Հայաստանեն դուրս միջազգային հարթակներով վրա դպավորեն իրենց շրջաբադը իրենց բարձր քիդականությամբ։ Այդ ժամանակ մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը ամենա բահբանողական չափանիշերով 2500 տարվա շարունակական պատմունի նույնիսկ ուրարտուն բարգարի համար մեկ կողմ գտնեմ որ այդ հարցեն չէ շատ քիչ ժողովուրդը այսպես շարունակականություն ունեցած է այսինքն այնպիսի հարուստ պատմություն այնպիսի երկար պատմություն կա որ այսքան իսկ արդեն իսկ բավարար է օդարները դպավորելու համար ավելի կդպավորեն եթե մենք այդ արժեքներում մասին կարողանանք քիդական բարձր մագարտակով խոսել Մին այդ ձևով այո Իմ գարդ, չէ, աս մարզին մեջը Ադիգա նաև զորավոր զենք կրնալալ հայ թիվանակետներուն, լոբիստներուն եւ այլն ցույց տալու որ այս ամբողջ Ալիևին ասածը այս է եւ այլն ածեվով բայց գսեմ որ որքան ադեն որ Հայաստանը թեր ռազմապես պատրաստ չէ թիմակրավելու ադրբեջանական հարցակումը այնտեղ աշխատանք կա Երկրորդ լուրջ մտահոգությունը որ գա թվական խնդիրն է, չէ՞։ Մենք այսօր ամբողջ քրիստոնյա արևելյան Եվրոպայի բնակչությունը կբացի, ներառյալ Վրաստանինը եւ մերը, բայց եւ մինչ մեր շուրջի երկրներում բնակչությունը շատ մեծ, որոնք մահմեդական են, մեծով աճած է 20-րդ դարուն եւ 21-րդ դարու սկիզբը։ Այս շաբաթ երբ որոշեցիք որ այս քննարկում դիլա սկսա նայել մտնել քննարկել եւ դեսա որ մտահոգությունը մասամբ պետք է բացի որովհետեւ Պաստորեր ըստ մասնակիցներու ժողովրդակետներու եւ Թուրքիո եւ Ռուս եւ Ադրբեջանի բնակչության աճը շուտով գանք պիտի առնի այսինքն դարբերությունը որ գմեցնագոր գամած պիտի տածի բայց մերը պիտի բացի Վրաստանը պիտի բացի Իսկ Ադրբեջանը պիտի հասնի գսեն որ 11 միլիոն պիտի գանք նայել Թուրքիան արդեն հասած է այնտեղ որ մե հետո գարձեն պիտի սկսի չավելնալ եւ պիտի մնա 90 միլիոնի սահմանում հետ հաջորդ 50 տարվա ընթացքին եւս բայց որքան ադեմ որ մարդուժի բագաս կա որքան ադեմ որ Հայաստանի մեջ ապրող հայու բագաս կա այս հարց ավելի վտանգավոր է եթե մեր երկիրը բնագեցվի եւ այլն շատ ավելի դժվար պիտի լա ուրիշներուն այսպես ժողովրդական լեզվով ասած աչք դնգելը այն դարածքին վրա որ այսօր Հայաստան է ուրեմն ասամբողջը դարբեր երևույթներ են բայց ինչ որ գիտությունը պետք է նե ես քիչ առաջ փորձեցի ասել որ ասի իմ ամոզումս է որ ադիգա պետք է լա առաջադրանքը մեր հայակետ գիտնականներուն Շնորհակալություն զրույցի համար պարոն Սանջան Ուրախ եմ շնորհակալ Ձեզ Հարգելի հետևորդներ հիշեցնեմ որ զրուցում եմ Միչիգան Դիլբորն համալսարանի հայագիտական հետազոտական կենտրոնի ղեկավար պատմաբան Արա Սանջանի հետ Շնորհակալություն կհանդիպենք